տարիներ շարունակ եղել են պնդումներ, որ Սերժ Սարգսյանի եղբայր Ալեքսանդր Սարգսյանը շատերի բիզնեսներում 50% բաժն է մասունի, այդ մասին նախկինում դուք եւս հայտարարել եք ընդդիմադիր գործիչ լինելու այդ շրջանում, մինչ այժմ նկատում եմ հեղափոխությունից հետո որևէ նման դեպք չի բացահայտվել, չկա նման դեպք, թե դժվար է բացահայտելը։ Գիտեք, իրավապահ մարմինների ներկայացուցիչները վերջին երկու ամիսներին ուղղակի ուժասպառության եզրին են գտնվում։ Եվ նույնիսկ լինում են դեպքեր, երբ ասում են, իսկ չի լինի, ասեն գոնե կիրակի օրը օրվա երկրորդ կեսին կոռուպցիայի դեմ չպայքարենք։ Այնպես որ, գիտեք, ես իսկապես երբեմն ասենք շեշտադրումներ են արվում, որ կներեք ինձ համար իսկապես մի փոքր տարօրինակ են, այ ասում են, հա, այս ինչի՞ բա էս մի մարդուն այսօր խուզարկեցին, ձերբակալեցին, բայց այ այն մի մարդուն, հա, չխուզարկեցին եւ չձերբակալեցին, այստեղից ի՞նչ հետեւություններ է պետք անել։ Բա որ ասում էինք դեռ 2002 թվականին, դե տեսեք, ես էլի ուզում եմ մենք հստակ արձանագրենք մի բան, որ այս պրոցեսը տեղի չի ունենում, որ ես առավոտյան կամ երեկոյան հեռախոսը վերցնում եմ կամ հրավիրում եմ ՄԱԾ տնօրենին կամ ոստիկանության պետին, ասում եմ, ուրեմն տեսեք, այսօր բռնում եք ես ինչին, խուզարկում եք ես ինչին, բացեք թողում ես ինչին, այդպես չի պրոցես, այսինքն գործերը, որ բացահայտվել են, ինչի հիման վրա են բացահայտվել, եղել է կոնկրետ օպերատիվ տեղեկություն, եղել է կոնկրետ քաղաքացու դիմում, եղել է կոնկրետ քաղաքացու ահազանգ, կարծում եմ, որ ոչ մեկ չի կասկածում կոռուպցիայի դեմ պայքարի մեր անկեղծության վրա, որովհետև տեսեք, հարցեր են ճում, ասում են, այ հանուն փողի կամ օգնություն ստանալու ինչ որ բան կանեք, կարծում եմ բոլորս էլ հասկանում ենք, որ անձամբ ես շագրգիռ եմ, որ ինչքան հնարավոր է շուտ եւ ինչքան հնարավոր է շատ Հայաստանից գողացված գումարները, ժողովրդից գողացված գումարները ետ բերվեն, եւ դա օգտագործվի Հայաստանի տնտեսության ենթակառուցվածքների եւ այլ հարցեր լուծելու համար։ Այնպես որ ասում եմ, որևէ մեկը չկասկածի, թե որևէ մեկը, որին, այսպես ասած, բռնելու եւ պատասխանատվության ենթարկելու օրենքով նախատեսված հիմք կա, որևէ մեկը չի պլստալու, ես դրանում ձեզ հավաստիացնում եմ։